Պապ, դուք մի եկեք, մենք կռվում ենք։ Արցախում զոհված զինծառայող Աշոտ Խաչատրյանի վերջին խոսքերը հորը։ Շատ համեստ խելոք տղա էր։ Երազում էր հայտնի լրագրող դառնալու մասին։ Ընդունվեց Երևանի պետական համալսարանի լրագրության բաժին և գնաց բանակ։ Այս մասին Փաստինֆոյի հետ զրույցում պատմեց Արցախում հերոսաբար զոհված զինծառայող Աշոտ Խաչատրյանի մորաքույրը Արմինեն։ Վերջինիս փոխանցումը Աշոտը երկու եղբայր ուներ՝ Գրիշան և Վահեն։ Ինքն էլ ընտանիքի ավակ զավակն էր։ Վերջին անգամ, երբ հոր հետ խոսեց, ասաց. «Պապ, դուք մի եկեք, մենք կռվում ենք»։ Հուզված պատմեց մորաքույրը։ Նրա բնորոշմամբ Աշոտը շատ նպատակասլաց էր, հանգիստ, դպրոցում էլ լավ էր սովորում։ Շատ էր սիրում պատմություն առարկան։ Երբ մի հարց էր տալիս պատմությունից, չէինք կարողանում պատասխանել, ասում էր. «Ամոթ է, սովորեք»։ Արմինեն մեծ հետ զրույցում նաև պատմեց, որ Աշոտն ամեն անգամ զանգելիս մորը ասում էր. «Երանի հիմա ձեզ հետ լինեի»։ Հենց մորն ասում էր. «Երանի ես էլ այդտեղ լինեի»։ Մայրը սաստում էր. «Էնպես ես ասում, ոնց որ էլ չես գալու»։ Արցախում մարտական գործողությունների հետևանքով մահացած ժամկետային զինծառայող Աշոտ Թորգոմի Խաչատրյանը Արմավիրի մարզի Այգեշատ համայնքից էր։ 1.5 տարվա ծառայող էր, 6 ամսից զորացրվելու էր։ Այս մասին իրականում AM-ի հետ զրույցում ասաց Այգեշատի համայնքապետ Ռոբերտ Հովսեփյանը, խոսելով հայրենիքի պաշտպանության համար զոհված ժամկետային զինծառայող Աշոտ Խաչատրյանի մասին գյուղապետն ասաց. «Հրաշք երեխա էր, եթե նենց ստացվեր մեկի ոտը տրորեր, 1000 անգամ կներեք, կներեք էր ասում, այդ տենց երեխա էր, 6 ամսից պետք է հետ վերադառնար»։ Բանակում էլ իրապես զենքից կրակող չի եղել, այ տենց ուշադիր ու զգոն է եղել, ասաց գյուղապետը։ Զոհված ժամկետային զինծառայողը Այգեշատ համայնքում բնակվում էր ծնողների և երկու եղբայրների հետ։ Եղբայրներից մեկը առաջին դասարանում է սովորում, մյուսը պատրաստվում է մեկնել բանակ։ Ինքը տան ավակն էր։ Համայնքապետը նաև հայտնեց, որ Աշոտ Խաչատրյանը զորացրվելուց հետո նպատակ ուներ բարձրագույն կրթություն ստանալու։ Գյուղապետն ասաց. «Ամբողջ գյուղը սկում է համագյուղացու հերոս տղայի նպատակասլաց և դաստիրակված Աշոտ Խաչատրյանի մահը»։ Շատ ակտիվ կազմակերպված տղա էր։ Զոհված զինծառայող Աշոտ Խաչատրյանի կուրսեցին պատմում է, մշտապես կապի մեջ են եղել, զորամասից զանգահարել խոսել է։ Ադրբեջանի զինուժի լայնածավալ հարձակման հետևանքով զոհված 2001 թվականի ծնված Աշոտ Խաչատրյանը ընդունվել է Երևանի պետական համալսարանի լրագրության ֆակուլտետ և անցել ծառայության։ Այս մասին ԹՐՏՄ-ի հետ զրույցում պատմեց իր կուրսեցին Դանիելա Զանազանյանը։ Նա նշեց, որ մշտապես կապի մեջ են եղել Աշոտի հետ և զորամասից զանգահարել խոսել է։ «Շատ ակտիվ կազմակերպված տղա էր, բոլորիս հույս էր տալիս, որ կընդունվենք»։ Իր մայրն էլ էր մեզ հետ ընդունելության քնություներին եկել և ասում էր. «Դուք կընդունվեք, մյուս տարի ես էլ ձեզ հետ ուսանող եմ դառնալու, տղայիս ճանապարհ բանակ ես էլ եմ ընդունվելու համալսարան»։ Պատմեց Դանիելան և նշեց, որ վերջին անգամ խոսել է խաղաղ ժամանակ։ Կարդում ենք ԹՐՏՄ-ում.